ԱՄՆ-ի արևմտյան թեմի առաջնորդանիշ Սրբոց Ղևոնդյաց մայր տաճարում թեմակալ առաջնորդ Հովնան արքեպիսկոպոս Տերտերյանի հրավերով կատարվեց հանրապետական մաղթանք և հոգեհանգիստ Արցախի սահմանամերձ գյուղերում նահատակված զինվորների ու հայրենիների համար։ Այդ օրը հայոց հոգեթով Տեր Ողորմյան երգվում էր որպես դարման վիրավոր զինվորների շուտ ապաքինման։ Սրբոց Ղևոնդյաց մայր տաճարում համախմբվել էին հայ համայնքի բարձրաստիճան պաշտոնյաներ, հավատացյալներ, հոգևոր դասը։ Ամենքի շուրթերին նույն աղոթքն էր. Թող անսասան լինի հայոց սահմանը և անփորձանք լինի զինվորը սահմանին։ Արարողությունը հանդիսապետում էր սրբազան հայրը, որ իր քարոզում հոգևոր և հայրենասիրական ոգեկոչող պատգամ փոխանցեց ներկաներին։ Այստեղ և աշխարհացրիվ հայությունը իր մտածելերումը ներդրած մայր Հայաստանը, Արցախ աշխարհը և սրդաթող կսպասե հաղթանակի ուրին, հոգևոր վերածնունդի բարի ուրին, որ գուքա մայր երկրեն։ Այդպիսին է նաև իրավիճակ այսօր Հայաստանի մեջ և իմաստավորի Արցախ աշխարհի համար։ Հովնան սրբազանը ներկաներին հորդորեց միասնաբար մասնակցել հայրենիաց պաշտպանության սուրբ առաքելությանը, գործնական զորակցություն ցուցաբերել նահատակ հայ զինվորների ընտանիքներին և ծանր վիրավոր հայրենակիցներին։ Առաջնորդարանի հովանավորությամբ գործում է հայրենիաց պաշտպանության ֆոնդ, որը կոչված է այդ առաքելությանը։ Բաղը հիմա է, որ հույսն է շնչենք հայ քաչարի զինվորին, որ իր կյանքը կպատարակե իր հետին թողնելով ընտանիքը և իր ընտանեկան բարդավորությունները։ Մեր բարդքն է ցավու դարաբանքի մեջ եղող հայ երիտասարդ մայրերում զավակած հոգու մեջ լույսի և աղոթքի և հույսի աղոթքի գաթիլ մոսեցնել։ Այդ օրը առաջնորդանիշ Սրբոց Ղևոնդյաց եկեղեցում հյուրընկալվել էր նաև Արմեն Տիգրանյան մանկական երգչախումբը Հայաստանից։ Մանուկների շուրթերից հնչեց հայր մերը, Քրիստոս մեր մեջ հայտնեցավ։ Այդ դժվարին պահին Սփյուռքում ապրող մեր հայրենակիցների համար աղոթքի զորություն ուներ նաև եկեղեցու կամարների տակ ծածանվող անկախ Հայաստանի օրհներգը։ Լիաննա Չիչակյան, եկեղեցական կյանք։